Բարի օր, սիրելի ռադիոլսող, մենք ուղիղի եթերում ենք, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Վերջին շրջանում նորից ակտիվացել է պետական խորհրդանիշները վերանայելու, վերաիմաստավորելու, դրանք լրամշակելու անհրաժեշտության մասին քննարկումները։ Այսօրվա մեր դիտակետում Հայաստանի Հանրապետության զինանշանն է, ինչպես է այն հորինվել, որքանով է այն արտահայտում անկախ Հայաստանի ապագան և տեսլականը, ինչ է խորհրդանշում և ինչ ուղերձ է փոխանցում մեր երկրի ու ժողովրդի մասին և ինչու մենք կարիք ունենք անընդհատ վերանայելու զինանշանը։ Ահա այս հարցերը մենք այսօր քննարկելու ենք ազգագրագետ Լևոն Աբրահամյանի հետ։ Ես սիրով ողջունում եմ պարոն Աբրահամյանին մեր տաղավարում, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Աբրահամյան, նախ փորձենք հասկանալ առհասարակ ինչու ենք մենք անկախության հաստատումից ի վեր փորձում անընդհատ վերանայել մեր պետական խորհրդանիշները։ Ձեր կարծիքով դրա կարիքը իրոք կա։ Կարիքը եղել է նաև առաջին հանրապետության ժամանակ, որովհետև հապճեպ են ընդունվել և նույնիսկ այն խորհրդարան է դրա համարժեքը չի հաստատել, այլ մինիստրների խորհուրդն է հաստատել մի տարբերակը միայն, այն էլ ժամանակավոր, արդեն այն, որ ժամանակավոր են հաստատել, ցույց է տալի, որ նա պահանջում էր ինչ-որ վերամշակման, լրամշակման, և դա որպես ժառանգություն հասավ մեզ, մենք էլ ավելի շատ ժամանակ ունենք, և այդքան տարի հա փորձել ենք ինչ-որ ձևով շտկումներ անել, որը չէին ընդունվում սկզբից ընդհանրապես, որ չէ, ընդունել ենք արդեն վերջ, և շտկումները արվում են օրինակ դրոշի գույնը ճշտելու, խոսքը չի գնում, որ փոխելու, այլ որովհետև ամեն մեկը ինչ կտորուներ անում էր և դառնում էր սենց մի խայտաբղետ պատկեր։ Եվ դրա համար դա նախաձեռնությունը Պավել Սարգսյանին էր, ինքը այդպես մենք կազմակերպություն կար այդ պետական սիմվոլիկա հետ կապված, ունակ դրոշի տոնը, այդ ինքն էր միշտ կազմակերպում, այդ նախաձեռնությամբ մի խումբ էր աշխատում, նաև տեխնոլոգներ, որոնք որոշեցին այդ նույնի սպեկտրալ քիմիական ձևով, թե ինչ կտոր, ինչ գույնը ճշտել, օրենքում նման բաներ անհրաժեշտ են, միայն ասել նարնջագույն բավական չէ, դեռ ասես այդ որն է էլի, տենց բաներով ենք անում, բայց զինանշանին դեռ վախենում ենք երևի թե անդրադառնալ, որովհետև չէր ընդունվում դա վերևից, ինչքան էլ դիմում են, դեռ ասում են ժամանակը չի, ժամանակը էլի եկավ, բայց ոչ թե այսօր եկավ, այդտենց տպավորություն կա, որ հիմա սենց ծանր վիճակում ենք և մենք էլ չէ, ժամանակ առ ժամանակ անընդհատ վերանայվելու և նաև լրամշակման մասին արդեն որոշում էլ էդ մի խումբ, որը 19 թվին դենց օկտեմբերին ձևավորվեց, ես էլի դրա անդամն էր, նա լրացավ նաև պատմաբաններով, նաև պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը մուտ գործեց, նույն ինստիտուտից շատ լավ արխիվային մասնագետ Համոս Սուքյասյանը, մի քանի ուրիշ մարդիկ էլ տենց լրացվեցին, և մշտական եղել է Կարեն Աղամյանը, որպես Նկարիչների միության նախկին նախագահ, որը շատ է աշխատել մոտ մի 10 տարի իր խոսքերով, ես էլ տեսել եմ կողքից, որ հա փորձում էր ուղել ինչ-որ ձևով, բայց իր նախաձեռնությամբ, դա նենց չէր, որ իրեն հանձնարարել ենք ու անում ենք։ Եվ տենց մի քիչ-քիչ եկանք այն բանի, որ ավելի լուրջ նայելով տեսանք, որ օրենքում, առաջին ասեմ, որ օրենքն է շատ բան, էլի հապճեպ արված, այս դեպքում արդեն ոչ թե ժամանակն էր սուղ, այլ մասնագետների սուղության երևի պատճառով նա սխալ է նկարագրված, այդտեղ ճշտումներ հաստատ պետք է արվեն, դե հասարակբան ասեմ, հերալցիկայի օրենքներով աջն ու ձախը նայվում է վահանը պահողի դիտակետից, իսկ այնտեղ դիտողի
տեսակետից է, որը կոպիտ սխալ է համարում հերալցիկայում, բայց մեր օրենքում տենց է հիմա, չուղենք էտ, նման բաները դժվար չի ուղել։ Դե ճիշտ ասած դրանք շատ ավելի մակերեսային ձեր ասածը այդպես ուղումների դանը։ Դե թվում է, որ մակերեսային է, որովհետև դա հիմնավոր խորհրդանշական հարցերի մասին է նաև։ Երբ որ դա նայում ես, դες հետո եկանք արդեն ավելի տենց խորքային խնդիրը։ Լավ, գիտեմ, որ 4-5 տարի առաջ կրկին եղել է անդրադարձ, որպիսի զինանշանը փոխվի։ Միշտ է եղել միջալից։ Հա, անընդհատ բարձրան այս տարիների ընթացքում եղել է, ու հատկապես նաև այսօր էլ մի քիչ շատ կապվեց այս ողբերգական իրողությունների հետ։ Դուք գիտեմ, որ 92 թվականին եղել եք զինանշանի իրականացման այդ հանձնաժողովի մեջ, ինչպես հորինվեց և ինչու հաստատվեց հենց այս զինանշանը, որը 18-20 թվականների առաջին հանրապետության զինանշանն էր, որքանով որ գիտենք։ Խնդրում եմ այդ զինանշանի պատմությունից եկեք սկսենք։ Հա, դուք փաստորեն երկու հարց տվեցիք, ես կսկսեմ այդ երկրորդից, որտեղ առաջինը մի քիչ ուրիշ կողմ է տանում, ինչպես դա եղավ, երբ որ քննարկվում էր երրորդ հանրապետության անկախ Հայաստանի, այս մեր այսօրվա Հայաստանի պետական սիմվոլիկան, իսկ դա պետք է շատ շուտ անել, գիտեք, որովհետև դու ներկայանում ես դրսում և դա քո անձնագրի նման մի բան է, դու պետք է ցույց տաս, թե դու ով ես, և դրա համար առաջի օրենքներից մեկը դա է, ինչպես նաև պետական տոները, օրինակ, էլի նմանատիպ խնդիր են գրում, մյուս օրենքները կարող են դանդաղ ինչ-որ ձևով արվի, դենց հրատապ չեն, բայց սրանք հրատապ են, որովհետև դե ինչ է, հերալդիկան այդ հերալդ բառն է, այսինքն դու մունետիկ ազդարար պաստոր են կարելի ասել, այդպես հերբնել գերմանական էրբե ժառանգությունն է, տեսեք այդ երկու բանը կարելի ասել այդ մի գաղափարի մեջ միացված է, ուրեմն և քննարկումը երբ որ եղավ, ես հետևում եմ այդ քննարկմանը և նաև սխակվում եմ, որտեղ հասկագրագետ եմ, ինձ պետական սիմվոլիկան հետաքրքրում է և հիմա էլ ես նաև ուսանողներիս մի դասը ինքնության հետ կապված պետական սիմվոլիկա ի մասին եմ պատմում, ոչ միայն հայկական, այլ ընդհանրապես այլ որպես երևույթ, և այստեղ կարելի էր շատ լավ տեսնել, որ բաժանվեցին երկու մասի, հա, միջև հետ պետք է ասեմ, որ մրցույթ հայտարարվեց 90-ականների սկզբերին, դրես ամսաթիվը չգիտեմ, հետ, բայց Կարեն Աղամյանը, որ այն ժամանակի պաշտոնի էլ այդ հանձնաժողովի անդամ էր, ոնց որ թե ինքը իր մի հաղորդման մեջ ասեց, որ 92-ի սկզբերին էր և երևի թե այդպես էլ եղել է, ես երկուսին էլ եղել, որտև երկու մրցույթ եղավ, երկուսում էլ հաղթող չհայտնվեց, և բանն այն է, որ էլի կհղեմ Կարեն Աղամյանին, որովհետև ինքը իր փորձից է շատ լավ այդ օրինակը բերում, իր մի վերջի հարցազրույցներից մեկում, որ այդ մրցույթը ընդհանրապես սխալ բան է, կազմակերպ, դա էլ է անգրագետություն, որովհետև դա զինանշանը դա ոչ թե նկար է, այլ նարատիվ է, դենց ասեմ, դա պատմություն է, դա պետք է դու անպայման, ոչ թե պատմություն, այլ նկարագրություն, բլազոն է, դենց է, և օրենքում էլ մենք ունենք այդ խախտումը, կա, ուրեմն, կծվում է վերջի օրենքը 2006 թվին, երբ որ ուղումներով ընդունվեց, այնտեղ կծվում է այս սա պետք է լինի, երբեք զինանշանը չի կծում, նա նկարագրվում է, այսինքն դու պետք է նկարագրես ինչ ես ուզում, հետո պատվիրես, որ դա անեն, այդ տենց է արվում սովորաբար, այլ ոչ թե նկարիչի ինչ գլուխ է կավարեցել, իմ ես մոտ այդ ուղությամբ գնացին, և չընտրվեց պաստորեն, էլի ոչ մեկը, իսկ խորհրդարանում քննարկվում էին պաստորեն երկու տարբերակ միայն, դա գլխավորապես երկու տարբերակ, այս բաժանվեցին երկու մասիտ կարել է ասել, մեկը Սարյանի, այսինքն խորհրդային Հայաստանի զինանշանն էր,
ինչ-որ ձևափոխումներով, դե ասենք աստղի մուրճման գաղի փոխարեն, ասեմ խաչը, հազարը մի բան, ավերջության նշան, իսկ մյուսը վերադարձ դեպի առաջին հանրապետության զինանշանի, որի հեղինակները Թամանյանն է գաղափարական հեղինակը և կատարողը Կոջոյան։ Եվ այդ երկուսի միջև սկսեցին տենց քվեարկությունը ցույց տվեց, որ համարյա թե կեսը կեսի էր։ Ես հիշում եմ, որ առաջի նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանը կողմնակից էր Սարյանի զինանշանին։ Ավելի էր հավանում, չգիտեմ, ավելի հավանում էր էսթետիկորեն, թե իր չսիրելներ դաշնակների, որովհետև առաջի հանրապետությունը տենց մի բանելուն էր էլի իր համար, այդ արդեն անալիզի հարց է, չգիտեմ, իրեն չեմ հարցը, բայց երբ որ տենց քննարկումը ցույց տվեց մոտ 50-50-ի, հենց հիշում եմ իր խոսքը, ասեց, թե մենք օրհներգը և դրոշը ընդունեցինք առաջի հանրապետության, իսկ դա եղել է ավելի վաղ, նիստերին է եղել, մեկը 91-ին, մյուսը մի քանի ամիս շուտ 92-ին, դե ես էլ ընդունենք։ Եվ պաստորեն սա որոշում էր քաղաքական, այլ ոչ թե էսթետիկ, տենց ասեմ, կարելի ասեմ, որտեղ քննարկումը գնում էր տենց էսթետիկայի ոնց որ թե մասին, բայց ընդունվեց քաղաքական, կարելի ասել, որոշում, և որը ինձ ճիշտ ասած վախացրեց, որովհետև որպես մշակութաբան եմ ասում, որովհետև ավելի շուտ, երբ որ հռչակագիրը տենց հայտարարվեց 90-ին, գտան նաև մի պատգամավոր, որի անունը Արամ Մանուկյան է, տենց հիմա էլ գործիչ է, որ ինքը կարդաց, այսինքն վերադարձանք լրիվ 10-20 թվականների ավանդույթներին, դա մի ծանր բան է այդ ժամանակին համար, որովհետև առատավոր շրջանի նշաններ մեջը կային, այլ էլ ի՞նչ նշան, հենց լրիվ առատավոր շրջան է լինում, իսկ այն հանրապետությունը լավ չէր ավարտվել, և դրա համար այն, որ ասում եք ապագայի ինչը կա, թե ապագա չկար, կարելի ասել, արդեն եթե դու ընտրում ես ամեն ինչ առանց փոփոխությունների, հետ քայլ դեպի անցյալ է, միայն դեպի անցյալ, և այդտեղ էլ հետաքրքիր բաներ ինձ համար էլ, և այս խնդրի ձեր թված խնդրի հետ կապված էլ, այն էր, որ հանձնարարվեց հետո, երբ որ արդեն այդ որոշումը եղավ, կատարել Ռուբեն Ղևոնդյանին, այդ փայլուն նկարիչին, որը ցավոք հիմա արդեն մեզ հետ չէ, և ճշտել չեմ կարող ինչ-որ բաներ ցավոք սրտի, և ինչու, որովհետև այդ մրցույթներում իր տարբերակը օգտագործում էր առաջի հանրապետության զինանշանի սիմվոլիկան, և ինքնը շատ լավ է կատարում։ Սիրելի ռադիոլսող, շարունակում ենք մեր զրույցը ուղիղ եթերում ազգագրագետ Լևոն Աբրամյանի հետ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք այսօր պետական խորհրդանիշների շուրջ քննարկումների մասին, ու նաև մասնավորապես Հայաստանի Հանրապետության զինանշանին ենք անդրադառնում։ Մեր զրույցը կանգ առավ այնտեղ, որ մենք անդրադառնում էինք 18-20 թվականների առաջին հանրապետության զինանշանին, որը այսպես շատ սահուն կերպով դարձանք դրա ժառանգորդը, ինչու դարձանք, պարոն Աբրամյանը ասաց, որ դրանով է պայմանավորված նաև մեր անընդհատ դեպի անցյալ վերադառնալու այս մեր հակվածությունը, հա, պարոն Աբրամյան, դա մի քիչ միստիկ բան է, դրանց ընդհանրապես, եթե նայեք ընդհանրապես ինքնության մասին խոսելիս, հայը ով է, ինչ է, միշտ կտեսնեք, որ գլխավորը պատմությունն է, հայացք դեպի վաղ շրջանը, դե նույն բանը արել է Թամանյանը, պաստորեն, նա որոշել էր պատմական վերակառուցել, իսկ զինանշանը ընդհանրապես ոչ թե ստեղծվում է, այլ շարունակվում է, առաջինը ստեղծում է,
Այսինքն կարող էր լինել այդ դրանցից հարստություններից մեկը, հետո շարունակվեր։ Ըստ օրենքի հերալդիկ հաջորդ զինանշանը պետք է նախորդից ինչ-որ բան գոնե ունենա, այդ է դու փոխում ես, միևնույնը պետք է ունենա, ասենք Շուշան ֆրանսական։ Եվ քանի որ երկրորդ հանրապետությունը, երրորդ հանրապետություն մեր ստեղծողները ատում էին և գլխավորապես տենց հակասովետական բանով այդ ամեն ինչը տեղի ունեցավ, ապա այն Սարյանի բանից արդեն նայվում էր որպես սովետական բան։ Խոսքն այն չի, թե դա լավն է, թե վատն է, դեք Սարյանը լավ նկարիչ էր, բայց հերալդիկայի մասին բավականին չուներ գիտելիքներ, նա գիտեր պեյզաժան էր, փայլուն լեր է նկարել, կարող էր նաճուրմորտ տաներ, շատ լավ խաղող է նկարել, բայց դա դեռ զինանշան չի, ըստ օրենքների, տենց զինանշան այն օրենքների։ Բայց կարող ես ատես այդ երկրորդ հանրապետությունը, չհամարես, որ դա հանրապետություն է, բայց երրորդում դու պետք է մի գոնե նշան այդտեղից ունենաս, եթե նույնիսկ ընդունում ես առաջինի հիմնականը։ Եվ ես առաջարկեցի Սամվել Շահմուրադյանին, որ հենց պարլամենտից մեզ հետ գործեր ունենում, իսկ այդ կետխումբը ասացիր Ռուբեն Խևոնցյանն էր, որը կատարել էր, դա գրաֆիկական մասը իրականացնում էր Հարություն Սամուելյանը, և ես որպես մշակութաբան հետևում էի, որ չխախտեն։ Ես առաջարկեցի օգտագործել սարյանական կերպից մի հատված, օրինակ Վահանի ձևը փոխել, դարձնել, ոնց որ իր կերպում է, մնացածը թողնելու, այդ կլներ, որ դու շարունակական ես և ապագա ունես։ Այ իմ խոսքս դա է, որ դու կարծրեցիք դա ապագա ունի, տեսլական ունի, գոնե պետք է շարունակական լինի, այլ ոչ թե առատավոր շրջանի պես միշտ դառնա։ Այդ ապագայի սիմվոլիկան կարող եք ասել խորհրդանշական, ինչ պիտի լինի զինանշանի վրա, որ ցույց տա ապագան և դրական, լավ ապագան էս։ Դե դեռ ստեղ չկար, բայց ես մեկ ավարտեմ, կարծես ստեղ թյուրիմացություն էլ կա, և ես հետևում եմ հաղորդումների, նույնիսկ իմացող մարդիկ կարծում են, որ ահա այս երրորդ բանը, հանրապետությունը փոխեց փայլուն մեր զինանշանը, և դրա համար լեզուները փակեցին, բերանները, երախները, կտուցները փակեցին, և մենք պարտվեցինք։ Այդ նմանատիպ բաներ եմ լսել ես հեռուստատեսությամբ նույնիսկ։ Այո, արծվի և առյուծի հետ կապված։ Եվ իմիջալուց այստեղ կա ճշմարտություն, որ պետք է երախնել, կտուցնել բաց լինի, դա օրենքն է այդպիսի, և դա ակտիվությունն է ցույց տալիս, ագրեսիվությունը, պատրաստություն, զինված լինելը, նույնիսկ անում են հատուկ ուրիշ գույնի, որ երևա, որ դա զինված է, դա այդ օրենքների մեջ է մտնում։ Ինչն է հետաքրքիր, որ այն ուրեմն բանում տենց սքեչում, որը արել էին Թամանյանն ու Գոջոյանը, այդպիսին է, նա քարակուսի ձևով է արված, բայց դա այն չի, և լեզուներն է դուրս հանած են։ Ինչն է հետաքրքիր, որ կարծում են, որ դրանից սարքել են այսօրվա մեր կերպը, բայց այդպես չէ, մեզ տվեցին միայն մի փաստաթուղթ, որը պահպանվել է առաջի հանրապետության այդ շրջանից, իմիջալուց դա միշտ չի եղել իր կերպ, միայն հաստատվել է, պատկերացրեք, 20 թվի հուլիսին, այդ հուլիսի վերջին, 23-ին, իսկ 27-ին դրա պատկերը ունենք այդ փաստաթղթում, մեր արխիվում կար, հանեցին, մեզ տվեցին, ասենք այս սենց կանենք, և չեն ասել պետք է, ընդեղ բերանները փագե, սուրը չի երևում, այդ բոլոր դիտողությունները, թերությունները, որ հիմա ուզում ենք փոխել, արդեն եկել էր 20 թվից, պատկերացրեք, ով արե, էլի իրենք են արե, ում թելադրանքով, դժվար է ասել։ Նենց որ այսօր դա ենք փորձում շտկել, և դեղ ապագայի մասին, որ ասում եք, դեղ ինչն էր հետաքրքիր, որ երբ որ Աստիգոն է շարունակականը լինի, Սամվել Շահմուրադյանը շատ ուրախացավ և ասեց անպայման ելույթ կունենամ, ես ռադիոյով լսում էի, թե սա ինչ է ասելու, և երբ որ խոսք վերցրեց, ինքն էլ ցավոք չկա, առաջի պատերազմին զոհվեց, և
ասեց, որ այդ իդեան փայլուն ներկայացրեց, բայց ոչ թե այս միջանտյալը, որ շարունակական լինի, այլ տարավ այն կողմ, ավելի դեպի անցյալը, ասեց, ուրարտականն էլ մտցնենք, մի վագրել մի եսի մի արյուծեց, սաղասին, դե լավ առանց են է գազանանոց այմ մայր ինչ, և այդ իձեյան չանցալ։ Այսինքն մեր բանը գնում է դեպի վաղանցալ, և ասեմ ձեզ ավելին, հիմա քննարկում են, որ են ջուրը, որ կա, մեզ մոտ տենց ջրհեղեղի հետքերը կան, որ դա վատ է, եսիմ ինչ է, հեղեղուկ է, ինչ է, տապանի խնդիրն էլ է, այդ նոր բան, որովհետև Կոջոյանի և բանի մոտ, այդ զինանշանում, որը մեզ տվեցին, միակ փաստաթուղթն է ընդունված, նույնիսկ ժամանակա, որ չկա տապան, բայց ինչ-որ կնիքներ անում են, որ գործեն միջև էդ, ընդեղ մեկի վրա կամ մեկի վրա չկա, դրա համար պետք է որոշվեր, հիմա որը ընտրենք, պարզ է, որ այդ մենք չենք կարող ընտրել, դա ուղարկվեց առաջին մարդուն էլ նախագահն էր, նա ընտրեց տապանով, նենց որ մենք հիմա ունենք այն տարբերակը, ինչ որ ընտրվել է առաջին նախագահի օրոք։ Հա, բայց այդ գիտեք, հա, ինչ է ստեղ ստացում, ստեղել են, ասում է, ջուր է, վատ է, բան է, բանն այն է, որ սա հենց նեն ջուր չէ, սա ջրհեղեղն է, իսկ դա մի բան է դու ցույց տաս լերը տապանով, նա հիմա էլ կանգնած է մասի սա, ասում են տապանը ընդեղա, գնանք գտնենք, չգտնենք, այդ ուրիշ հարցը, լերը իր համար կանգնած է, բայց եթե դու ջրհեղեղն ես ցույց տալիս, դու ուրեմն ինչպես հարստությունները ցույց ես տալիս քո անցյալը, ջրհեղեղը դառնում է քո անցյալը, այսինքն սա այն ազգային հետ գնալու ամենահետ գնալն է, հասնում ենք չամչան, ինչի, որովհետև ասում էր, որ նոյը հայերեն է խոսում։ Պարոն Աբրամյան, իսկ ինչով եք բացատրում անընդհատ հետ նայելու, հետ գնալու մեր այդ հակվածությունը, գուցե մենք անցյալում ավելի լավն ենք եղել, պետություն ենք ունեցել, մեզ թվում է, որ մենք անցյալում լավն ենք եղել, հզոր, փառավոր անցյալ ենք եղել, և դա միայն մեզ մոտ չի, դա ընդունված մի ձև է, բայց կա և ձև, որ դու ուզում ես ընդհակառակը պոկվես այդ անցյալից, և գնաս առաջ, դա ավելի բնորոշ է նախկին գաղութներին, նոր պետությունների, հները աշխատում են գնալ և իրենց ուժը անցյալի մեջ լինի, կամ այդ նոր պետության լավագույն բանը, այդ սովետական զինանշան է, որը շատ գրադիտ զինանշան է։ Այո, մենք մեր նախնական զրույցում դուք մի երկու բան ասացիք սովետական զինանշանի հետ կապված, ես խնդրում եմ, դուք ասացիք, որ ընտեղ երևում է ապագան։ Ապագան, ճիշտ է, այդ ապագան տխուր ապագա եղավ քանդվեց, բայց լուծումը ճիշտ էր, առաջադրանքը նայում էր դեպի ապագա, դեպի համաշխարային հեղափոխություն սոցիալիստական, և դրա համար պետք է պրոլետարիատը միանար գյուղացիության հետ, ինչպես և այդ գլխավոր այդ ապագան էր լինում, ընդ որում պրոլետարիատը սիմվոլիկան դարձավ կրանը, պաստորեն, այդ մուրջը, ընդ որում ֆորման իր ձևը թոր աստծո սիմվոլն է, որը մենք ունենք նաև Գրիգոր լուսավորչի տեսիլքի բանում էլի աստվածային զենք, իսկ գյուղացումն էլ դա ամեն մի հանրապետության մանգաղն է, ընդ որում ընտրվեց ռուսական մանգաղը, և հետևն էլ դու ունես երկրագունդ, այսինքն այդ ամեն ինչը դու ասում ես ինչա լինելու, մի վախենալի բան ա լինելու, լավա չեղա։ Ես մեզ մոտ այդ ոչ որ հարցեցիք, ես գտնում եմ, որ այդ կարչել հիմա բանին, այդ սահմանադրության մեջ ինչպես է նկարագրված, կարելի է և չանել, ինչու, որտեղ բոլոր ուղումները, շատ լավ ուղումները անում Կարեն Աղամյանի միջոցով, բերանները բացում, ապա սուրը ցույց տալը, շղթան կոտրում, շատ լավ է դրան, բայց դա էլի հինն է, էլի, իսկ կարող է, չէ որ հա խոսում ենք, որ պետք է սահմանադրությունը փոխվի, և փոխվելու է, ես համաձայն եմ, և համոզված եմ, որ փոխվելու է,
Եվ դա առաջի են թերապողության առաջի հենց նպատակներ, որը տենց էլ չի կատարվի, բայց կկատարվի հուսով։ Այսինքն, եթե սահմանադրության մեջ փոխենք, ինչ կա, որ ոչ թե փոփոխություն անենք, այլ լրիվ կարելի է փոխել, չէ՞, Շակաշվիլի։ Եթե սահմանադրությունը փոխվի, մենք կարող ենք նաև հիմնովին վերանայել նաև զինանշանը, եւ դուք կարծում եք, որ դրա կարիքը կա։ Ես գտնում եմ, որ կա։ Ընդհանրապես կարծ չի տենց անցյալի միայն Եվ չնայել դեպի ապագա, բայց դե ես չեմ ասի այդ ինչ պետք է անել, ես կառաջարկի էի օրինակ նոր հանրա այդ նոր մրցույթը ոչ թե լրամշակումների արվել, որը փայլուն կարվի եւ արդեն կարելի ասել որոշ չափով արված է, այլ գաղափարը փոխվի։ Նույնն էլ դրոշ է, վատ բաներ եմ միգուցե ասում հայրենասերների համար, բայց այդ տենց առաջարկներ Հարություն Սամվելյանն էլ ես էլ փորձել ենք անել, բայց մեզ պարզի ասում են դա ժամանակը չէ, դե լրամշակումներ կարող է, բայց սա չէ։ Իսկ օրինակ Սակաշվիլին ինչ արեց, առաջին մարդն էր Վրաստանի, դրոշը փոխեց։ Անմիջապես իրենց հեղափոխությունից հետո փոխվեց դրոշը, փոխվեց։ Միայն դրոշը։ Միայն դրոշը։ Հա, դրոշը փոխվեց եւ դրոշն էլ այն էլ գողացան Կիլիկիայի բանի այդպես խաչակերների դրոշներից։ Հիմա այդ դրոշը իրենց եկեղեցում կարող ես կախել, իսկ մերը չես կարող, որտեղ այնտեղ խաչը։ Եվ հիմա կախված է բոլոր եկեղեցիները Վրաստան։ Այսինքն կարելի է իսկականից ավելի բան նայել, դեպի ապագա նայել, այլ ոչ թե դեպի անցյալը։ Անցյալը թող լինի, ամեն ինչով թող լինի։ Իսկ մենք պատրաստ ենք այսօր այդ դեպի ապագան նայելու, այսինքն ունենք մասնագետներ, ունենք ճիշտ խումբ կամ թիմ, որը կարողանա այն իրագործել, այն ինչ որ իսկապես ճիշտ։ Երբ որ խնդիրը դրվում է, այդ ժամանակ են գալիս, հակառակն է, դու եթե ունես այդ տենց խնդիր, ահա մասնագետներն էլ կգան, պետք է խնդիրը դնես, որ կա։ Եթե խնդիրը այն է, որ միշտ նայենք, ինչքան կարելի է հետ գնանք, նոյից գնացել ենք դեպի Նոյե պաստորեն, դարձել է հայկական իրականության ըստելի բանի օրենքների հերալցիկայի, ջրհեղեղը դարել է մեր անցյալը, կարելի ասել։ Ես բանով այդ իմաստով երևի չեն արել, բայց այնուամենայնիվ տենց է դառնում։ Դե պատճառներից մեկն էլ հենց այսպիսի շատ տարբեր մեկնաբանություններն են, որ այսինքն մենք ուղիղ ժառանգորդ եղանք նախկին չստացված, չկայացած պետության, որը ես օրինակ իմ միստիկան ոչ թե լեզու հանել չանելն է, այլ այդ կարչելն է արատավոր շրջանին, այդ է ավելի շատ։ Եվ շատ հաճախ անցյալում տեսնել ապագան, բայց այդ անցյալը չտեսնել ինչպիսին է եղել, այդ երկու բառով միայն ասենք, պատերացնենք, ավարայրը դարել է մեր հանգուցային կետը, բայց ավարայրի բոլոր տարբերակները չի նայվում, նայվում է միայն այն, ինչ որ Դեմիրճյանն էլ արդեն մեզ հրամեցրել է Եղիշեից հետո վարդանանքով, այնտեղ էլ պարսիկները փղեր ունեին, այն էլ հարբեցրած, մենք չունենք, տարվեցինք, հիմա էլ պայրակտարներ ունեն թուրքերը, մենք չունենք, տեսեք, դավաճանության խնդիրը առաջի բան ընդեղ է դնում, սև սպիտակը ընդեղ է գալիս, հասկացում եմ, պետք է գայն օգնեին, չեկան, դրա համար չէ Վասակը հրաժարվեց դրանից, պետք է Հերակլը գար բանից, Բյուզանդիայից խափեց, քաշեց, մենք էլ հույս ունենք, որ կգան, հեսա Ռուսաստանը կգա, ես կգա, Ֆրանսիան, ոնց դե, Ամերիկան, ոնց կլինի, լրիվ նույն խնդիրն է, դու եթե անցյալը նայում ես բոլոր տիպի տեսանկյուններից, արդեն չես դառնա դրա գերին, իսկ մենք դառնում ենք անցյալի գերին, այդ է վատը, այն ինչ որ թվում է, որ հաղթանակ է, էդ էլ է ստացվում, որ հաղթանակ չի։ Այսինքն ձեր կարծիքով մենք պիտի վերանայենք նախ ապագայի հանդեպ մեր տեսլականը, հա, նոր անցնենք խորհրդանիշներին, հա, այդպես։ Նոր պատվիրենք խորհրդանիշներ։ Այո, նոր պատվիրենք խորհրդանիշներ։ Դա էլ ուրիշ մոտեցում է, ես չեմ ասում, որ ճիշտ եմ, բայց… Իսկ այս պահին թերևս դուք ճիշտ եք գտնում այս պահին անդրադարձ կատարել նորից խորհրդանիշներին, օրներքի մասին էլ է այսպես քննարկումներին։ Կարելի է երեքի մասին էլ ասել միջայլոց, բայց հարցնեն է, որ այն ու ամենայնիվ
էլի թող ժամանակավոր լինի, բայց ճշտումներ թող լինեն, ինչ-ինչ ա եղել թող լինեն, հետ ապագային թողնենք, այդ երբ որ պատրաստ լինենք այդ անելը, որովհետև միանգամից փոխելը դու չես փոխվի միանգամից, պետք է պատրաստվես, որ փոխվես, բայց այդ սխալներով գնալն էլ է սխալ, դրա համար չեմ գտնում, որ դա մի սարսափելի բան է, որ հիմա այս վիճակում այնուամենայնիվ անցյալի սխալները ուղում ենք, լրամշակում ենք, հենց որ ես վտանգ չեմ տեսնում դրա մեջ, բայց ապագայում կարծում եմ, որ այդ անպայման կանենք։ Շատ լավ, հուսանք այդ ապագան շուտ կգա, պարոն Աբրամյան, շնորհակալություն զրույցի համար, ես ռադիոլսողին նիշեցնեմ, որ զրուցակիցս ազգագրագետ Լևոն Աբրահամյանն էր, զրույցը վարեց Նազելի Օհանյանը, մինչ հանդիպում։